Նախ ասեմ, որ ես ամեն ինչը նախատեսում էի Facebook-յան ստատուսի տեսքով ներկայացնել, բայց հետո հասկացա, որ շատ երկար ու ձանձրալի տեքստ է ստացվելու, հավես չկան այդքանը կարդալ, դրա համար որոշեցի հակիրճ ու ձանձրալի տեսանյութ նկարեմ։ Խոսել եմ The Disaster Artist ֆիլմի կամ ռուսերեն ասած Գորե արտիստ կամ եթե հայերեն թարգմանենք Վայ արտիստը ֆիլմի մասին, Ջեյմս Ֆրանկոյի նոր ֆիլմն է, որը ֆանտաստիկ լավն է։ This is my movie. And this is my life. Նախապես ասեմ, որ ֆիլմը լիովին հասկանալու համար պետք է դիտել 2003 թվականի The Room ֆիլմը, որը համարվում է մարդկության պատմության վատագույն ֆիլմերից լավագույնը։ Այո, տենց բան էլ է լինում, կան հազարավոր շատ վատ ֆիլմեր, մենք էլ ու գիտենք դրա մասին, բայց այս ֆիլմը The Room-ը այնքան վատն է, այնքան իդեալական վատն է, որ ինքը համարվում է լավագույնը։ Ջեյմս Ֆրանկոյի նոր ֆիլմը պատմում է այդ ֆիլմի ստեղծման պատմությունը, որն էլ հիմնված է իրական դեպքերի վրա եւ ոչ միայն իրական, այլեւ գիրք կա, որը գրել է The Room ֆիլմի երկրորդ գլխավոր դերասան, ու հենց այդ գրքի հիման վրա էլ գրվել է սցենարը, ու Ջեյմս Ֆրանկոն որոշել է նկարահանի այդ ֆիլմը ու խաղալ գլխավոր դերը։ What client? I cannot tell you, it's confidential. Oh, come on, why not? No, I can't. Anyway, how is your sex life? Չեմս քան հիացած, որովհետեւ Ֆրանկոն խզարում է։ Այո, այո, Ֆրանկոն խզարում է եւ ոչ միայն որպես ռեժիսոր, այլեւ որպես դերասան։ The rules to the club, I say. And the guard them forward to. Ֆիլմում տեսնում ենք պատմություն, որը առաջին հայացքից ընդհանրապես մեզ հետ կապ չունեցող մի ֆրիկի մասին է, որը որոշում է նվաճել Հոլիվուդը եւ ամբողջ աշխարհը, բայց ընթացքում սկսում ես հասկանալ, որ ինչ որ մի բանկա քո մեջ հենց այդ ֆրիկից։ Ֆրիկի անունն է Թոմի Վայզոյի, դե, The Room-ի գլխավոր դերակատարի։ You are lying. I never hit you. You are tearing me apart, Lisa. Ֆիլմի ընթացքում նախ սկսում ես այդ ֆրիկին կարեկցել, հետո սկսում ես քո շրջապատի մեջ հիշել նման մարդկանց, հետո հասկանում ես, որ չէ, ամեն դու ես, ինչ որ չափով քեզ էլ ա վերաբերվում բոլորիս, որովհետև բոլորս էլ ինչ որ չափով լուզեր ենք։ Ոստեղ լուզեր ոչ թե իմաստով, որ փող չունենք կամ գործման հաջողակ ենք, չէ, հակառակը ֆիլմում ու իրականում էլ, ես Թոմի Վայզոն իրականում շատ փող ա ունեցել եւ միջև հիմա պարզջի թե որտեղից իրան այդ փողը ու ուղղել ա շատ ինքնավստա։ Why give them job? I give them salary. I'll just spend $5 million on this movie, Greg. Why are you kidding me? $5 million? And they are not grateful. Լուզերությունս ֆիլմում այն իմաստով է, որ մենք բոլորս ինչ որ չափով փորձում ենք հարմարվել հասարակությանը, ամեն մեկս մեր բնագավառում ձգտում ենք լինել լավագույնը, բայց այդպես չի լինում շատ դեպքերում, իսկ այս մարդը նկարելով շատ անտաղանդ վատ ֆիլմ մի բախ դառնում է շատ հայտնի ու միջավ այսօր։ Մի խոսքով Ֆրանկոն շատ ճիշտ բալանսավորելա թե մարդկային դրաման թե կատակերգությունը։ Միտեղ կար տոնց 18 պլյուս 8 հատված էր, բայց այնքան ոչ գրեհիկ է, այնքան ծիծաղալու է, որ ասենց ասեմ կարող են 16 պլյուս մարդիկ էլ երևի, չէ, իմ այն սխալ բաների մեջ կմեղադրեք, չէ, 18 պլյուս է ֆիլմը, եկեք ասենց պայմանավորվենք։ Ու ի վերջո Ֆրանկոյի ֆիլմը ցույց է տալիս, որ եթե դու նպատակասլաց գնում ես դեպի քո երազանքը, ի վերջո դրան հասնում ես, որովհետև Թոմի Վայզոն ի վերջո հիմա Հոլիվուդում ամենահայտնի դեմքերից է մեկ, երկրորդ իրան գիտեն ամբողջ աշխարհում, երրորդն էլ նրա մասին ֆիլմ ու նրա ֆիլմը միջև հիմա էկրաններին ա ու չի իջնում։ How much is it? It'll be $18. Go, keep the change. Hi doggy. Որպես ամփոփում ասեմ, որ The Disaster Artist-ը ինձ մի փոքր հիշեցրեց, ենթագիտակցորեն հիշեցրեց Կտորմի երկինք ֆիլմը, այո, չզարմանաք, ինչ որ նմանություն տեսա Թորիկի կերպարի եւ Թոմի Վայզոյի միջև, գուցե դա այն անկեղծությունն ու այն մարդկային բարությունն են, որ նրանց մեջ կան, այն միջև վերջ անկեղծությունը, չգիտեմ ինչով հիշեցրեց։ Իդեպ այդ հատկանիշները այսօր շատ ոչ տրենդային եւ այսպես բանալ են համարվում, այո, գուցե այդպես էլ կա, բայց դա միշտ լավ է, երբ անկեղծ այնպես, որ անպայման դիտեք ֆիլմը, մինչեւ դիտեք դրումը ու չեք փոշմանի։ What a story, Mark.